ցնավ այսօր ֆրկիչ ավետիս մեծ խորրթո խորրթ ցածկի alma այդ մեծավ Սուրբ Գրիգոր Աստվածաբան Ճար Սուրբ Ծննդյան եւ Աստվածահայտնության Քրիստոս ծնվում է પરાբանեցեք Քրիստոս իջնում է երկնքից դուրս եկեք ծիրոջն ընթരാճ Քրիստոս երկրի վրա է પરાවորեցեք Օրսնեցեք ծիրոջը համայն աշխարի մարդիկ Ես սկասեմ երկուսի համարլ, թող ուրախ լինեն երկենքնո երկերը, նախ երկնավորի, ապա երկրավորի համար։ Քրիստոս մարմնացավ երկեգով եւ ուրախությամբ ծնծացեք երկեգով մեղքի պատճառով, ուրախությամբ հույսի պատճառով։ Դարcial ծրվում է խավարը եւ հաստատվում է լույսը։ Խիննան ծավ եւ հիմա ամեն ինչ նոր եղավ։ Տարը դեղի է տալիս։ Хоքին հախտում է, աստվերներն անցնում են եւ դրանց տեղը գրվում է ճշմարտությունը։ Գալիս է Մելքիզեդեկը, անմայր ծնունդը ծնվում է անհայր, առաջին անգամ, անմայր, երկրորդ անգամ անհայր։ Բնության օրենքները խախտվում են, երկրային աշխարը պետք է լիանա։ Քրիստոս տնորինում է, եկեք չհակարակվենք իրեն։ Բոլոր շետանոցներ ծապ զարկեք քանզի մեզ համար մանուկ ծնվեց որդի տրվեց մեզ որի իշխանությունը իրուսերի վրա պիտի լինի քանզի խաչով է բարձրացվելու նա պիտի կոչվի մեծ խորդ սքանչերի խորդակից աստված հոժոր իշխան հայր հանդերցյալ աշխարի Թոխովան մեզ հազդարարի պատրաստեցեք տiroջ ճանապարը եւ ես կազդարարեմ օրվա մեծությունը անմար մինը մարնանում է խոսքը նյութերինանում է Անտեսանելին դառնում է տեսանելի, անշոշափերին շոշափելի, անժամանակն սկսվում է։ Աստուծո ողորթին դառնում է մարդու ողորթի։ Հիսուս Քրիստոս նույնն է երեկ, այսօր եւ հավիտյան։ Հրեաները թող գայթակղվեն, հեթանոցները թող ծաղրեն, հրետիկոսները թող լեզվագարությունից հոգնեն։ Նրանք այն ժամկե հավատան, երբ տեսնեն նրան ջերկենք բարձրանալիս։ Եթե ոչ այն ժամ аբա երբ նագայ երկընքից եւ նստի դատելու այս ամենը լինելու է հետո այժմ աստվածահայտություն կամ ծնունդյան տոննե այս երկու ձևով էl կոչվում է այսօրը եւ երկու անվանակոչություն է տրվում մեկ տոնակատարության քանզի աստված երևած ծնվելով որպես մարդ աստվածահայտություն կոչվում է Երևալու իսկ ծնունդ ծնանդյան բաճարով Այսպեսինը մեր տոնակատարությունը։ Այսօր այս ենք տոնում Աստուծո գալուստը մարդկանց մոտ, որเปզի մենք վերաբնակվենք, ավելի զույգ ասած, վերադառնանք Աստուծո մոտ, որเปզի հին մարդուն մի կողմ դնելով նորը հักնենք։ Եվ ինչպես Ադամով մերանք, այնպես էլ Քրիստոսով պիտի ապրենք, որովհետև ուր որ մեղքը շատացավ, շնոր նավելի եւս շատացավ։ Արդ բիտիտոնը խմբենք ոչ թե ցողությամբ, այլ աստվածավայելուչ կերպով, ոչ թե աշխարհիկ, այլ հոգևոր կերպով, ոչ թե մեր տոնը, այլ նրա, ով դարձավ մերը։ Ավելի լավ կլինի ասել, թե մեր ծիրոջ տոնն է սա, ոչ թե տկարության տոնը, այլ ապակինման, ոչ թե ստեղծելու տոնն է սա, այլ վերաստեղծելու։ Բայց ինչպես իրագործենք այս ամենը։ Որեմն չպետք է անզնատur լինենք արփեցյանը, որի հետ են կապված ինչպես գիտենք բորնկությունը եւ բղծությունը, քանզի wärt usotsitchների դասերն էլ վատ են լինում, կամ ավելի ծույկ ամպիտան սերմերից, ամպիտան անդաստաններ են լինում։ Ոստի եկեք չձգտենք գերազանցել միմյանց անժողկալությամբ։ Իսկ այն ամենը, որ ավելորթը եւ դրա կարիքը չկա, իմ կարծիքով անժողկալություն է։ Մանավանդ երբ կան ուրիշներ, որոնք մեզ նման արարածներ են, սակայն քաղցած են եւ կարիքի մեջ են։ Իսկ թե մենք, որ խոնարվում ենք Աստուծո բանին, ինչով բավականություն ստանանք, ապա գասեմ աստծո խոսքով եւ օրենքներով ինչպես նաեւ ավանդություններով որոնք պատմում են այս տոնակատարության պատճառների մասին որเปզի բավականությունը լինի հենց մերը եւ ոչ թե օտարոտի մեր արարչին նրանք ովքեր ցանկանում են ներկայացածից բավականություն ստանալ թող սրբեն թե իրենց միտքը թե իրենց լսողությունը եւ թե իրենց ցիրտը քանզի իմ խոսքը աստունն է եւ Աստոմասինը ոստիտո մակրվեն, որเปզի այստեղից հերանան հիրավի ոչ ունայն բաներից բավականություն ստացած։ Այսcanով թողայժը սահմանապակվի Աստոմասին մեր իմաստասիրությունը, քանի որ ժամանակ չունենք ավելի տարածվելու, եւ իմ խոսքի առարկան իր մեջ ներառում է ոչ թե աստվածաբանություն, այլ աստոցո տնորինությունը։ Ես որ ասում եմ այս խոնարվում եմ եւ բոլորից առաջ եւ բոլորից հետո եւ բոլորիդ հետ միասին մեջ Տեր Քրիստոսին որ ինքն Փարք եւ Իշխանություն հավիտյանս ամեն Հիսուս Քրիստոսի Սուրբ Ավետարան ըստ Մարկոսի Հիսուս Քրիստոսի աստու որդու Ավետարանի սկիզբը Ինչպես որ գրված է Մարկրելների գրքում Ահաբասի ես ողարկում եմ ինն պատգամավորին քո առաջից որը կհաճrastի Քո ճանապարը, քորաչ։ Անապատում կանչողի ձայնն է պատրաստեց ք դիտոճ ճանապարը եւ հարթեց նրա շավիղները։ Հովհանեսը մկրտում էր անապատում եւ քարոզում ապաշխարության, մկրտություն մեղքերի թողության համար։ Ամբողջ Հրեաստանը եւ բոլոր Երուսաղեմացիները գնում էին նրա մոտ եւ մկրտվում նրանից հորդանան գետում խոստովանելով իրենց մեղքերը։ Եւ Հովանեսը հակել էր ուխտի մազից ゲスト եւ մեջքին քաշվեգոտի։ եւ նրա կերակուրներ՝ մորեխ եւ վայրի մեղը։ Նա խարոզում էր եւ ասում. Իմ յետեւից գա ինձանից ավելի հզորը որի առաջ արժանի չեմ խոնարվելու նրա կոշիկների կապերն արցակելու համար ես ձեզ մկրտեցի ջրով իսկ նա ձեզ կմկրտի Սուրբ ոգով այն օրերին Հիսուս եկավ Գալիլեայի Նազարետ քաղաքից եւ Հովանեսից մկրտվեց Հորդանանում եւ նույն ժամին երբ ջրից դուրս էր գալիս տեսավ երկինքը պատրված և աստծո հոգին որเปս աղավնի որի ճնում էր իր վրա երկնքից մի ձայն եկավ որն ասում էր դու ես իմ սիրելի որդին որուն ես իմ ամբողջ բարեհաճությունը եւ անմիջապես հոգին նրան հանեց տարավ դեպի անապատ եւ նայնտեղ եր 40 օր փորձվելով սատանայից եւ նագազանների հետ էր իսկ քրեշտակները Զարայում էին նրան Պատոր գոเบա, Տերեւյալ այս ծինեւոն, զհոսվա տորտի իգիշուր ոսալարնո, զօրվոր։ Զաքարիա ծաքեցի, ճար սուրբ ծննդյան։ Այսօր հոր անմարին բանը մարմնացավ բանական հոգին եւ ցան ձր մարմինը միավորելով։ Այսօր հոր կերպարը բանը անմտչելի լույսից ճառագայթելով գույսեր գնդի մեջ ցան ձրանալով եւ մարմին առնելով մնկացավ մարդկային բնության օրենքով իննամսյա ժամանակով ծնվեց քարայրում լինելով աստված եւ մարդ nordzevov yev hrshpharoren kharnvetsin bnutyunere kanivor bani anyut yev anmarmim bnutyunna miatsav hogeghen nyutakan bnutyana vorpesi merkerparankahakni mer phirkutian hamar yev ankharne linerin verestin kharni aisor phratvets megkhikhavare yev tiezerkum hastatvets anstverluysa aisor betkhemi khrayre Երկինք դարձավ մսուրը քերոբիական athor is bet khehema ուրախության երկիր որովհետև երկընքում ան майը ժամանակից դուրս գտնվող բանն աստված ան հայցում է ձեր գրում որովհետև մենք հայրը ըն բնենք ամեն բանի պատճարին այսուր մιλկիսեդե կնեโบ անդակում որ անհայր وان մայրը քանի որ այսօր մեծամար ծնվեց մարգարե թակավոր եւ քահանա այսօր թող ուրախանայ երկինքը եւ թող ցնզա երկիրը քանի որ անսկես բանը որ հավիտյաններից առաջ էր հաճեց իchnելով ծրայի կերպարան քառնել մաքուր եւ անապական գույսից աստված եկավ եւ իբրև մարդ ծնվեց միջտմանアドով հոր հետ այսօր ցնծացին եւ ուրախացան վեց տեվյան սրբասած զերով բները քանի որ նրան ումից զարհուրելով դողում էին ում փայլակնաց այդ ու արպիա ջաջանջ լուսից ծեվերով ծածկում էին իրենց դեմքերը այսօր տեսնում էին անջրերի կերពով մնկացած եւ խնձարուով պատված հեթանոսների փրկության համար սընցացին եւ ուրախացան բազմագուն զերովբեները քանի որ անժամանակworthին անստվեր լույսը լուսո անժամանակ հորից քրիստոս թակավորը մեսիան եւ հոգեգեն պետությունների իշխանը իբրև այժմացին մանուկ Երևած մտղհեմում այսօր ցընցացին եւ ուրախացան վերին պետությունները քանի որ հոր եւ սուրբոքու էագիցնու պետությունների արարիչը Հոգերիների իշխանը ճշմարիտ մարդեղությամբ երկնքից իջավ եւ անմահության հաց երավ։ Այսօր սենսացիոն եւ ուրախացնող հրեշտակներն ու հրեշտակապետերը եւ Փառքի բարձունս երկեցին Սուրբ եւ Անրած Կույսից մርմինը ᱨած եւ Սուրբ քարերում իջեւանած բանին, երբ տեսան, որ Օծված իբրև մարդ ծնվեց եւ Արարածների բնութяна գերազանցելով անջրաբար ամփոփեց մարմնի մաչ այսօր սենսացիոն եւ ուրախացն երկինքն ու երկնային զորությունները որովհետեւ անհասանելի հոր երեսների լույս եւ նրա էյության կերպարանք բանը որ հնչում է քարաքերպյան անզերակերտաթորին դեռ նորինաբար ամբանների մսուրում բազմեց ամբաժան մնալով հայրական ցոցից այսօր նորոկվելով պայծառանում է երկիրը Եվ նրանում գտնվող ամեն մի արարած, քանի որ անիմանալի հոր ворթին, որ, որ հավիտյաններից առաջ էր, այսօր կենագործեց մարդկանց ворթիներին, մեր կերպարանք նռնելով Անարած եւ Սուրբ Գույսից։ Այսօր ծնում եւ ուրախնում է Բեթխեհեմը եւ այն քարայրը, ծնում է Եփրաթի երկիրը, քանի որ հոր անսկիզ բանը Իսրայելի Թագավորն ու Հետանոսներին կյանք բերկեւողը։ Այս սուրցում վեց քարերում այս սուրցում եւ ուրախնում է ձեզ երկը ամբարփակելի թակavorի արթրության արեգակի ծննդիâmb որը սուրբ քույսից բարձունքներից ցաքեց մեզ եւ հրեղեն ու արփիա հրաշ ճարագիտներով ստորիններիս լուսավորեց Այսօր ցնցում են դաշտերն ու անդերների բլուր ծառերը, որովհետև անհասանելի ու անբովանդակելի բանը հոր կերպարանքն ու նկարագիրը այսօր հաճեց հողեղեն ծառայի կերպարանք առնել։ Անժամանակworth-ին ժամանակների արարիչը, ժամնակի մեջ մնկած ավ։ Այսօր լերներն են ցնցում։ Որը խնում են բլուրները, լուսավորվում ու պատզառում են անապատներն ու ճկնակյաց սուրբերը միանձնան ըրիխն բերով քանի որ անեղը ស្տված եւ բարգերի թակavorը խոնարեցրեց երկինքը եւ իջավ գොරոզից բարգելու արարածներից այսօր ուրախանում է զովը բոլոր ջրային կենթանիների հետ միասին քանի որ հորից եկած բարգիցակումն ու ճրագայթը մարտ იღավ սուրբ գույսից և բազմեց անասունների մսուրում որին տեսան հովիվները ընձաներ բերեցին նրան և հրեշտակների հետ փարքի բարձունս երկեցին փառաբանելով նրան ով մեր քրկության համար ուղարկեց իր բանին այդս ըրանում են եւ ոսկեճաճյան ճարեգակը իր ճարագայտներով բլորաստղերի հետ միասին քանզի աստուծոս քանչելագորց որթին որի անբավելի բնությունը երկնքում չէ դեղավորվում արարածների փրկության համար սուրբ քարայրում իջևանեց ապականության ծառայությունից ազատելով արարածներիս ի փարս անիխցության այսօր ցնցում են հեթանոսները որ բնակվում են ամբողջ աշխարհում Քանի որ ստուցողություն իջնելով Անենսկի պատուհասը վերացրեց եւ մրտու համար բացեց նեղ եւ անզուգ ճանապարը բարձրանալու վեր անցած հրաշտակների տեղը այսօր ցնցում եւ ուրախանում է Սուրբ Եկեղեցին քանի որ անքննելի եւ անհասանելի հոր ծոցից Էյակից բանը մեզ համար արթարության արգակ դարձավ ամփոփելով մրմնի մեջ որ վերը մտքից ոխոսքից Ոստի եւ երկինք նորնում եւ երկիրը ուրախությամբ գովում է հոգու բракցին Այսօր ծնծում եւ ուրախանում է վերին Երուսաղեմը եւ զվարճանում է Սիոն մայր եկեղեցին Կանիվոր Մեսամար Խնձրուրի մեջ պատվեց Փայլակնասֆյուր Լուիս Սացկոգա, որเปսի խապեյությամբ մերգացած նախաստեղցին, Պջնի եւ Զարթարի Լուսեգեն Պատմուճանով, դասելով վերևում երկնքի հրեշտակների հետ։ Այսօր Անապականկույսից ծնված փարքերի թակավորը, որից զարհուրում ու դողում են հրեշտակների բյուրավոր բանակները, Խնձրուրով պատվեց անտեսանելին ու անքննելին։ Այսօր անապական քույսից ծմ վեց թակավորների թակավորը Քրիստոսը իվարարջական բարեկվները սբրեց դիեզերքում ուստի բայց առածած հեթանոսները հերացան իրենց նախքին տխուր անկարկություններից եւ մշտընջնավոր երկով օրնաբանացին նրան այսօր սինալը ռամ փոխարեն բետխեմնա Երևում եւ տղտակների փոխարեն ավետարան է բարեկվում Կանիվորնա ով այն ժամանակ մովսեսին Երևած անգիզելի մորենու մեջ եւ անապտում իսկ մովսեսը չհամարցակվեց մտնալ եւ նայել նրան այժմ քան զարուրով պատված երիւումը մրցկային ասքին այն ժամանակ մովսեսն ասաց գնամ տեսնեմ այս մեծ տեսրանը եւ նրան ում այն ժամանակ նա թե եւ բազում անգամ խնդրեց Սակայն նա ել ու տեսնել չկարողացավ, այլ աղոտ կերպով միայն հետո տեսավ այնը վեմովըը կուրված այսօր ժամանակների լրումին բոլորին երևաց հայաստանի բետխեհեմում քարայրի վեմին որին նա ելով ու դրխեցավ դի եսերքը եւ հրավիրվեց անվերջանալի ուրախություններին այժմանակ իսրայելի բյուրավոր բանականերին անապատում մանանայով ու լորա մարգիևը queira cretz այսօր իր անպական մարմինն ու սուրբարյունն ըն զայում աշխարի փրկության եւ մեղքերի թողության համար ով այժմանակ ամպիցիան եւ հրի միջոցով երաճնորթում եբրայեցիների բանակերին այսօր Jerogayto gostrov are velikiz mogerin depi kharayr arachnurtets yev lusavor u arpiya hrash ampov ashkharine arachnurtum depi artsarneri havitenakan harkere depi verin yerusaghem metsion na ovenjamanak movsassinassats yesem abrahami Իսահակի Եվհակոբի աստվածը, որի չա փրկելու ဣսրայելի ወթիներին Փարավոնի ձեռքից, քանզի նրանց աղաղակը հասավ ինձ, այսօր ասում է. «Լսեցի մrtկային ազգին եւ չա փրկելու անմարմին Փարավոնի ձեռքից, որը մղքերով վիրավորել եւ բաշարել են նրանց»։ Նա ու գիրահրաշ լույսը կորեբլերան վրատեսավ Եղյան եւ չկարողացավ մերձենալ։ Այլ մշկիակով ծածկեց ձեմքը։ Այս հավիտյանի արթին գլուխը ប្រթա մարմնի վրա քույրով ծածկեց իր անհասանելի աստվածությունը։ Արդ որովհետև արժանացանք այսպեսի հրաշափառ եւ հույժ մեծ տոնը տոնելու աստղի հետ ընդանանք։ Մոգերի հետ անցայաբերենք, հովիվների հետ երկրպագենք, եր երկնային զորքերի հետ օռնենք եւ փառավորենք։ Մարմնով եկած բանաստուն նրա հետ հորը եւ Սուրբ Փոխուն پارک այժմ միշտ եւ Հավիթյան Սավիտենից ամեն Հիսուս Քրիստոսի Սուրբ Ավետարան Ըստ Հովանեսի Տես գզբից երբանը եւ բանը Աստու մոդեր եւ բանը Աստ바 ծեր նա գզբից Աստու մոդեր ամեն ինչ նրանով եղավ և առանց նրան չեղավ ոչինչ, որ եղենը։ Կյանքը նրան ո վեր, և այդ կյանքը մարդկանց համար լույս էր։ Եվ լույսը խավարի մեջ լուսավորում է, և խավարը նրան չնվաճեց։ Գարմի մարդ աստծոց ուղարկված։ Նրա անունը Հովանես։ Հայեկավ որպես վկա որպես վկայի լույսի մասին որ բոլորը նրա միջոցով հավատան ինքը լույսը չէր այլ եկել էր որ վկայի լույսի մասին այդ լույսն էր ճշմարիտ լույսը որ լուսավորումն է ամեն մարդու որ գալու է աշխար։ Նա աշխարի մեջ էր եւ աշխարը նրանով եղավ Սակայն աշխարը նրան չճանաչեց։ Յուրայինների մոտ եկավ, բայց յուրայինները նրան չընդունեցին։ Իսկովքեր նրան ընդունեցին նրանց իշխանություն տվեց լինելու Աստուծորդիներ, նրանց, որոնք իր անվանը կհավատան։ Նրանք ոչ արյունից, ոչ մարմնի կամքից եւ ոչ էլ մարթու կամքից այլ աստուծ ծնվեցին եւ բանը մարմին եղավ ու բնակվեց մեր մեջ եւ տեսանք նրա փառքը նմանային փառքի որ հայրն է տալիս միածնին լի շնորհով ու ճշմարտությամբ հովանեսը վկայում է նրա մասին աղագում եւ ասում սա է որի մասին ասաց ծի նա որին յետևից է գալու ինձանից մեծ եղավ որովհետև ինձանից առաջ կար մենք բոլորս նրան լրիվությունից ստացանք շնոր շնորհի փոխարեն որովհետև օրենքը մոսեսի միջոցով տրվեց իսկ շնորը եւ ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի միջոցով եղանու